Christos hariav i merelot yev hambartsav parrokar hayr. Is 11 ashakertnere gnatsin Galileayn lerre ur Isus irents het jamadervel er. Yerp nran tesan yerkerpagetsin is vomank yerkmtetsin. Yev Isus motenalov khosets nran tset yev asats. Inz e tervats amen ishkhanutyun Երկնքում եւ երկրի վրա, ինչպես որ հայրն ինձ ուղարկեց, ես էլ ձեզ եմ ուղարկում։ Գնացեք, ուրեմն աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտեք Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Ուսուցանեցեք նրանց պահել այն բոլորը, ինչ որ ձեզ պատվիրեցի։ Եվ ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերում, մինչև աշխարհի վաղճանը։ Այսօր Սուրբ Հարությունից հետո 43-րդ օրն է։ Այսօր համբարձում է մեր Տեր Հիսուս Քրիստոս, համբարձվեց երկինք։ Առավոտյան ժամերգության ընթացքին ավետարանի հատվածը համբարձման հատվածն է, որ ընթերցվեց գործ կառակելուց քիչ առաջ, նորից ընթերցվեց համբարձման հատվածը։ Քրիստոսի հարությունը ամենամեծ աստվածային ողորմությունը, շնորը, աստվածային պարգևն է, որ երբևէ եղել է աշխարհի վրա։ Քրիստոս իր հարությամբ մահվանը հաղթեց եւ հավիտենական կյանք պարգևեց աշխարհին։ Բայց հարությունը իր կատարելությանը չեր ասնի, եթե Քրիստոս չհամբարձվեր։ Ինչի՞, հարության նպատակ ինչն է, երկնքի արքայություն մտնելը։ Համբարձմամբ մեր Տեր Հիսուս Քրիստոս բացեց երկնքի արքայության դռները։ Եվ պատարեքի ընթացքում ասում ենք, համբարձեք իշխանք ըստ դրունս ձերի վեր, համբարձին դրունք հավիտենից եւ մտցե թագավոր փառած։ Բարձրացրեք իշխաններ հավիտենական դռները, բարձրացրեք, որպեսզի հավիտենական կյանքի թագավորը մտնի դրանցով, երկինք մտնի։ Բացվեցին երկնքի դռները եւ Քրիստոս մտավ երկինք։ Ուրեմն, եթե Քրիստոսի համբարձումը չլներ, երկնքի արքայություն մտնել չէր լինի։ Ուրեմն նպատակը ի վերջո երկնքի արքայությունն է։ Եվ նպատակը իրականացավ մեր Տեր Հիսուս Քրիստոսի համբարձմամբ։ Բայց որպեսզի Քրիստոս համբարձվեր, նախ պիտի հարություն առներ։ Մետեր Քրիստոսն ինքը Աստված լինելով, ինքը ոչ հարության, ոչ համբարձման կարիքը չուներ։ Մեզ էր պետք հարությունը եւ համբարձումը։ Եվ ինչ որ արեց մեր Տերը, մեզ համար արեց, մեր փրկության համար արեց։ Մեզ ցույց տվեց կերպը համբարձման հասնելու, և ցույց տվեց, թե ինչպես պիտի համբարձվի։ Ուրեմն առանց հարության չկա համբարձում։ Եթե մարդը հարություն չի առել, ինքը երկնքի արքայություն չի կարող մտնել։ Համբարձումը ոչ միայն ֆիզիկապես երկինք բարձրանալն է, այլ համբարձվելը այս աշխարից երկինք բարձրանալն է հոգեպես նաև։ Սաղմոս 2-ն ասում է, համբարձի զատ սիմիլերինս ուստի եկեցե ինձ օգնություն, իմ աչքերը բարձրացնում եմ դեպի լեռները, դեպի բարձունքները, որտեղից ինձ օգնություն պիտի գա։ Օգնությունը որտեղից է, երկնքից է, բարձունքից է։ Ուրեմն, մենք երկու խնդիր ունենք։ Նախ հարություն առնելու, այսինքն փոխվելու, մեռած վիճակից կյանքի գալու, մեղքերը հաղթահարելու եւ կյանքի գալու, խավարից լույսի գալու,
Մեղքի ծառայությունից Քրիստոսի ազատությանը, սրբությանը գալու եւ նաեւ երկինք վերանալու։ Երկրավորներ լինելով երկնքում քաղաքավարելու, երկնայինի մասին խորելու, ոչ թե երկրայինի, այլ երկնայինի մասին խորելու, ոչ թե փուչ, դատարկ, անիմաստ, անցողիկ, հոգսերով ծանրաբեռնվելու, այլ երկնայինը խորելու, դեպի երկինք ձգտելու, համբարձումը սա է։ Եվ այսօր հետաքրքիր է, այսօր մենք հայոց եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին նշում է մի իրադարձություն, մի տոն, հայրապետական աթոռի սսից Էջմիածին վերադառնալու տոն։ Հայրապետական աթոռը 484 թվականին Էջմիածնից տարվեց եւ տարագրեց աշխարհով մեկ շուրջ 1000 տարի։ Հայոց հայրապետները Էջմիածնում չէին գահակալում, հայրապետական աթոռը Էջմիածնում չէր 484 թվականին, եւ միայն 1441 թվականին համբարձման տոնի օրը վերադարձավ, վերադարձավ Էջմիածին, հայրապետական աթոռը վերահաստատվեց Էջմիածնում եւ մնաց մինչեւ այսօր։ Գիտեք, ես սրա մեջ համբարձման խորհուրդ եմ տեսնում։ Ճիշտ այնպես, ինչպես մարդը տարագրվեց դրախտից, գնաց աշխարհի մեջ թափառական եղավ, եւ Քրիստոսի համբարձմամբ մարդկային բնությունը նորից երկինք մտավ։ Մեր հայրապետական աթոռն է, աստվածահաստատ Քրիստոսա հիմն Էջմիածնից տարագրվեց աշխարհով մեկ 1000 տարի դեգերեց և նորից եկավ Էջմիածին։ Սա նաև հույս է և ճանապարհ է մեզ համար, որ մենք էլ այդ դեգերումների արդյունքում պիտի վերադառնանք մեր Էջմիածինը, այսինքն երկնքի արքայությունը, մեր հորենական ժառանգությունը, մեր Հայր Աստծո մոտ, ում ամեն օր ասում ենք «Հայր մեր», որ երկնքում ես։ Այս մի քանի օրվա խորհրդածություններից մեջ մի բան էի մտածում, որ մենք բոլորս, կամ գրեթե բոլորս, եթե մարդիկ կան, որ այդպես չեն թող ինձ ներող լինեն, իրենց չի վերաբերվում, խոսքը վերաբերվում է ինձ և նրանց, ովքեր ինձ նման են։ Մենք նպատակը փոխել ենք միջոցներով և նպատակին ձգտելու փոխարեն միջոցների հետևից ենք վասում։ Փորձեմ միտքս բացատրել, ի՞նչն է մարդու նպատակը։ Մարդու նպատակը Աստծո հետ միավորվելն է, մարդու նպատակը երկնքի արքայություն ունենալն է, մարդու նպատակը այս աշխարհից երկինք համբարձվելն է, Աստծո հետ և Աստծո մոտ լինելն է։ Բա միջոցներն ինչ են։ Ես շատ պրիմիտիվ ձևով եմ ասում, որ շատ պարզ լինի։ Միջոցը ուտելն է, միջոցը հագնվելն է, միջոցը տունն է, միջոցը ավտոմեքենան է, միջոցը նյութական այն ամբողջությունն է, ինչը պիտի ծառայի ես նպատակին։ Բայց մենք այսօր նպատակը կորցրել ենք, ընկել ենք միջոցների հետևից, ընկել ենք ուտելու հետևից, հագնելու հետևից, վաստակելու հետևից, ունենալու հետևից, կուտակելու հետևից, կառուցելու հետևից, և մոռացել ենք նպատակը։
Te et bolor banere, inchi etevits engelenk, inchin piti tsarraer. Yev esteg hishetsi Manuk hasakom yep hekyatner enk lsel, vor takavori 3 vortinere shat hekyatnerum et karuitsa kar. Takavori 3 vortinere gnum ein anmahakan jri kam hazaram bulbuli kam chigitem inchi etevits, ha? Yev tsanaparin inch ein linum? Մորանալով նպատակը ուրիշ բաներով գայթակղվում էին ու տենց էլ չէին հասնում տեղ։ Հա, որպես կանոն հեքիաթները տենց էին երկու որդին ինչ որ տեղ կորցնում էին իրենց նպատակը, մեկը մի տեղ էր ամուսնանում, մեկը մի տեղ էր չգիտեմ ինչ լինում, մոռանում էին թե ինչի համար են տնից դուրս եկել։ Միայն փոքրը ոչ մի գայթակղության չէր տրվում, ոչ մի միջոցի ետևից չէր վազում, այլ ուղիղ դնում էր իր նպատակին և ի վերջո բերում էր անմահական ջուրը կամ հազարան բլբուլ, կամ ինչ որ ուներ այդ նպատակը, հավիտենական կյանքը, ի վերջո այդ անմահական ջուրը կամ հազարան բլբուլը հավիտենական կյանքն է, երկնքի արքայությունն է, աստվածային շնորհն է։ Ուրեմն մենք պիտի միշտ ճանանք այդ նպատակը, մեր կյանքի նպատակը, ամեն օր մեր մտքի և մեր աչքերի առաջ ունենալ։ Եվ մեր բոլոր ծրագրերը, մտածումները, խորհուրդները, գործերը այդտեղից բխեցնենք։ Ինչքանով է մեր ծրագրածը նպաստում այդ նպատակին հասնելով, կամ հակառակը, խանգարում այդ նպատակին հասնելու։ Եթե խանգարում է, հրաժարվենք, փոխենք, եթե նպաստում է, գնանք դրա հետևից։ Շատ արագ անցնում կյանքը, ժողովուրդ ջան, մենք միշտ մտածում ենք դեռ ժամանակ կունենանք դրան, ոչ թե դեռ ժամանակ կունենանք, արդեն ժամանակ չունենք, արդեն մեր ժամանակը մեզ չի բավարարելու, որ մենք ապաշխարենք, որ մենք զղջանք, որ մենք դառնանք, որ մենք թոթափվենք սինից, ունայնից, անարժեքից և գնանք ճշմարտի ետևից։ Քրիստոսի համբարձումը մեզ նորից է հիշեցնում։ Ի վերջո մենք պիտի հասնենք երկնքի արքայության։ Քրիստոս բացել է երկնքի արքայության դռները մեր առաջ և մարդկային բնությունը տարել, նստեցրել է Հոր Աստծո աջ կողմում։ Մեզ էլ հրավիրում է։ Մեզ էլ հրավիրում է։ Ուր որ ես եմ, այնտեղ իմ պաշտոնյան պիտի լինի։ Եվ այսօրվա ավետարանական հատվածի մեջ շատ հստակ մեր Տերը ասում է ինչ ա պետք անել, ասում է բոլորը թող հավատան Հիսուս Քրիստոսին, մկրտվեն Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով և պահեն աստվածային պատվիրանները, և ես ձեզ հետ կլինեմ ամեն օր մինչև աշխարհի վաղչան, այսինքն մինչև հավիտենականություն։ Էս ա ճանապարհը, էս ա կերպը, մկրտվել և մնալ Աստծո պատվիրանի մեջ։ Քրիստոս հարյավ իմեռելոց և համբարձավ փառոկառհայր, փառք հրաշափառ հարության և համբարձման տիառն մերո Հիսուսի Քրիստոսի, ամեն։